Բարձրացեք, այսօր մարտի 8-ն է 2023 թվականի կանանց միջազգային օրը։ Այսօր որոշեցինք մի պահ, մի օրով, նույնիսկ ոչ մի օրով, մի կես ժամով մի կողմ թողնել ներքին և արտաքին քաղաքականությունը ու ռեգիոնալ զարգացումները, որոնք տագնապներ են բերում, և խոսել կանանց միջազգային օրվա, կանանց մասին, կանանց գեղեցկության մասին, իդեպ նախորդին Ֆրինյուս հեռուստաընկերությունը և Միս Երևան մշակութային հասարակական կազմակերպությունը ձեր ուշադրությանը ներկայացրեցին Միս Երևան 2023 գեղեցկության մրցույթը, այս մասին էլ ենք խոսելու, բայց նախ շնորհավորանք սիրելի կանայք, մայրեր, քույրեր, աղջիկներ, շնորհավոր ձեր տոնը, և հեչ էլ պատահական չէ, որ գարունը սկսվում է ձեր տոնով։ Հիմա ներկայացնեմ մեր հյուրերին՝ Միս Երևան մշակութային հասարակական կազմակերպության տնօրեն Արմինե Մուրադյան և Միս Երևան Երևանից արդեն Միս Երևան 2023 Անի Պետրոսյան, բարև ձեզ։ Ես համառոտ շնորհավորեցի, վստահ եմ, որ դուք էլ շնորհավորանքի խոսք ունենաք կանանց մայրերին, քույրերին, այնպես որ շնորհավորանքով սկսենք, համեցեք։ Արդից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց մայրերին, քույրերին, գեղեցիկ տոնի կապակցությամբ, և ամենակարևորը ուզում եմ, որ նրանք լինեն սիրված, սիրելի, և իհարկե բոլոր մայրերը, կանայք, աղջիկները շատ մեծ առաքելություն ունեն իրենց կյանքում, և թող ոչ մի խոչընդոտ չլինի իրենց ճանապարհին, ու ամենակարևորը, որ այդ առաքելությունը ճիշտ արդյունք ունենա, լավ սերունդ դասիրակել, կրթելու, և կարևոր, որ երջանիկ լինեն և երջանիկին զգան իրենց։ Շնորհակալություն։ Անին, ինչ կմաղթի։ Ես նույնպես միանում եմ շնորհավորանքներին, այո, պետք է մեր հայ կանայք բացահայտեն իրենց նորովի, իրենց մեջ թաքնված ուժը, գեղեցկությունը նորովի ներկայացնեն, և իրոք ունեն շատ մեծ առաքինություն, որը կարող են օգտագործել, և թե որպես քաղաքացի հանդես գալ, թե որպես կին, մեր հայ աղջիկները տարբերվում են, դա միանշանակ։ Սա հիշեք, հարցնելու եմ ինչով են տարբերվում։ Այո։ Հիմա սկսենք սկզբից, այս պատմությունը երբ սկսվեց, ինչպես նկատի ունեմ մրցույթի գաղափարը, միգուցե սկսեք ձեր կազմակերպության ծննդից։ Միս Երևան մշակութային հասարակական կազմակերպությունը 2019 թվականից է մեկնարկել Միս Երևան մրցույթը։ Մրցույթը նախատեսված է հենց երևանաբնակ աղջիկների համար, որոնք պարտադիր բնակություն են ունենում Երևանում, գրանցում ունեն Երևանում, որտեղ ներկայացնում են հենց Երևանը։ Եվ առաջին տարին, 2019 թվականին, բացարձակ հաջողությամբ տեղի ունեցավ մրցույթը, շատ գեղեցիկ էր և նույնիսկ ընտրությունն էր շատ գեղեցիկ, Անգելինա Տանանյանը հաղթեց։ 2021-ին ընտրվեց Էմանուելա Գրիգորյանը, որը նաև արտերկիր մեկնեց և բավականին լավ պայմանագրով, թե աշխատանքային այցով և ոչ միայն շատ հաջողված։ Նման հերանը կա Անին էլ է սպասում, խոսիք։ Այո, Անին է սպասվում, ասեմ, որ մրցույթը բավականին հաջողված է և շատ մեծ գաղափար ունի ի սկզբանե։ Հետագայում առաջարկ եղավ մրցույթ կազմակերպել նաև փոքր տարիքային խմբերի համար, 6-16-17 տարեկան, 3-4 տարիքային խմբերի, որովհետև մրցույթում ավելի շատ ինքը կրթական զարգացման ծրագիր ունի նաև, ինչու հենց փոքրերի խմբից, որտև կազմակերպությունը որոշեց, որպեսզի հետագայում մեծերի մրցույթի համար ունենանք լավ ավելի պատրաստված կադրեր, հենց սկսել փոքր տարիքից 6 տարեկանից երեխաներին, նրանք անցնում են դեֆիլե, էթիկա, ֆոտոնկարահանման դասընթացներ են անցնում, այսինքն կրթել, զարգացնել սերունդ, որը ապագայում մեծերի մրցույթի համար նախատեսված և արտերկրում ներկայացնելու պատրաստի կադրեր ունենալ, որ ավելի հաջողված լինի մրցույթը, և թե այստեղի համար, և թե դրսի համար լավ կադրեր պատրաստելը։ Ընթացիկ ունեցել ենք այս տարիների ընթացքում Միս ուսանողուհի մրցույթը, Միս աշակերտուհի մրցույթը վերջերս կայացավ, որը որ շուտով նաև արդեն հաջորդը կմեկնարկի, իսկ Միս Երևան մրցույթը առայժը մեր ամենագլխավոր մրցույթներից է համարվում։ Այս տարի որոշել էինք հայտարարել մրցույթում 17-28 տարեկան մասնակիցների ընդունելություններ,
հարցազրույցի միջոցով են ընտրվել իհարկե մասնակիցները եւ առաջին անգամ է պատմության մեջ, որ հայտարարեցինք նաեւ կարող են մասնակցել ամուսնացածները եւ բալիկ ունեցող նաեւ հայրենիները։ Նախկինում չկար այդ չափորոշիչները, բայց հիմա, քանի որ ամբողջ աշխարհում է փոխվել տենդենսը, հա, մրցույթների տեսակը, այնպես որ որոշեցինք, որ նաև ինչու չէ, նաև կարող են լավ չափորոշիչներին, չափանիշներին կվերադառնանք, հիմա տեսնենք Անիի մոտ ինչպես սկսվեց այս պատմությունը, հայտարարությունը լսելով, կարդալով, թե մինչ այդ ցանկությունը եղել, գուցե երազանք է եղել, ինչպես եղավ մասնակցությունը։ Բոլորը մեկում երազանքը եղել է, և ես կապում եմ նաև իմ մասնագիտության հետ, կարծում եմ, որ շատ սերտ կապված են, քանի որ ներկայացվում է գեղեցիկը, սլացիկը, կեցվածքը և ամենակարևորը հայուհու կերպարը։ Ես պարուհի եմ, ավարտել եմ Երևանի Պարարվեստի Պետական Քոլեջը, ունեմ որակավորում, պարային համույթի դերասանուհու, այժմ սովորում եմ Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանում։ Այդպես կարծում եմ շատ սերտ կապակցված են, եթե այնտեղ ներկայացվում է պարով, հայուհու կերպարը, այստեղ ավելի ժամանակին համահունչ ենք քայլում և պոդիումին քայլելով, ներկայանալով գեղեցիկ, փորձում ենք գտնել հայուհու կերպար։ Մասնագիտությունը ակնհայտորեն օգնել։ Այո։ Հիմա կանք թե ասում եք ինչ չափանիշներով, ինչ չափորոշիչներով է ընտրվում։ Նախ ընտրվելուց հարցազրույց է լինում աղջիկների հետ, զրուցում ենք, չափանիշները վաղուց փոխվել են ամբողջ աշխարհում, հա, եթե նախկինում 90-60-90, ապա հիմա բացարձակ մի կողմ է դրված, 90-60-90 մոտ չափանիշներին, հասակը պարտադիր 168-ից բարձր, այս անգամ 170-ից անգամ բարձր։ Նախ շատ կարևոր է հաշվի են առնում նաև ինտելեկտուալ, հա, տվյալները աղջիկների, որտեվ հարցազրույցը հենց դրա համար է, որպեսզի միայն արտաքին գեղեցկության մասին չի, մրցույթում ներկայացվում են աղջիկները։ Ես պիտի հարցնեի, խոսքը միայն արտաքին գեղեցկության, գրավչության մասին է, թե ոչ միայն արտաքինի, որտեվ մրցույթը նաև մեծ առաքելություն ունի, հենց զուտ գեղեցկություն ընտրելու գեղեցկության ֆորմատ չէ սա, այլ աղջիկները, օրինակ, այս տարի մասնակցեցին 19 գեղեցկուհիներ Երևանից, որոնք հենց իրենց վարչական շրջաններն էին ներկայացնում, Երևանի վարչական շրջանները, և իմաստը նաև, որ աղջիկները ներգրաված լինեն հետագայում մի շարք բարեգործական ծրագրերի, մշակութային, բավականին մեծ ծրագրեր կան և իրենք համապատասխան են այդ ծրագրերին, այսինքն մենք ունենում ենք աղջիկների բավականին կազմակերպված խումբ ընթացիկ, որ մրցույթից հետո կարող են աղջիկները լավ ներկայանալ, ինչու՞ չէ, համագործակցել, ներկայացնել, որ իրենք որպես անհատներ նաև կարողանան աշխատել այդ ոլորտում։ Երևություն, ես ճիշտ եմ հասկանում, որ երևացող մասը շոուն, գույներով, զգեստներով և այլն, դա չէ ամենակարևորը ձեզ համար։ Շոու մասը դա հանդիսատեսի գեղեցիկ ներկայացնելու համար է, սակայն մրցույթում աղջիկները շատ մեծ ճանապարհ են անցնում, էթիկայի դասընթացներ, ֆիտնես մարզումներ, մաշկի խնամք են անցնում, բժիշկների հետ են աշխատում, այսինքն ամեն տեսակյունից հատկապես պետք է նշեմ, որ շատ կարևոր է էթիկայի դասընթացները, վարվեցողության կանոններ և այլն, որը աղջիկները հետագայում նաև կիրառում են ամբողջ կյանքում, դրանք մնային արժեքներ են ու իրենց կյանքում էլ են դա կիրառելու աղջիկները, և մեր կազմ կոմիտեի շնորհիվ է այդ ամբողջը, որտեվ ամբողջ թիմի աշխատում աղջիկների հետ պատրաստելու, և հենց գաղափարը դա է, միայն գեղեցիկը չգնահատելու, հա, եզրափակչում ելույթ են ունենում բոլորը գեղեցիկ են, առհասարակ տգեղ աղջիկներ չկան, սակայն գրագետ ներկայանալու այդ բեմական կեցվածքը, այդ հմտությունները, որ իրենք այս ընթացքում սովորում են աղջիկները, մաքսիմում պետք է կարողանան դա ցույց տալ։ Այդ ամբողջ նախապատրաստական ընթացքում փոփոխություն է լինում նաև ժյուրիի հայացքներում, գնահատականներում, մոտեցումներում, ով ինչպես իրեն դրսևորեց, սկզբում սա կարծես լավ էր, այս մեկը, մյուսը հետո փոխվում է, հա՞։
Ժյուրին խորհրդի անդամները հենց առաջին իսկ օրվանից հետևողական են։ Հա, տեսնում են աղջիկներին, օրեցօր ինչպես են աճում, զարգանում աղջիկները, առաջընթաց ունենում։ Սակայն ոչ մեկս չգիտի եզրափակչում ինչպես կհաղթահարեն իրենց հույզերը, խնդիրները եւ ով ինչպես ելույթ կունենա։ Ամեն ինչ կապված է վերջին ելույթից, որտեղ երբեմն լինում են խորհրդի անդամների ժյուրիների կողմից իսկ զբանը, հա, նախընտրած մասնակիցներ, որ կարծում են, որ շատ ավելի շանսեր ունեն, բայց եզրափակչում բացարձակ այլ տպավորություն է լինում դրա համար։ Ամեն ինչպես հաղթահարեց այդ հուզմունքը, ինչպես կառավարեց հեշտեր։ Ինչպես ասացի, ունեմ բեմում ներկայանալու փորձ, դա ինձ օգնեց։ Իհարկե հուզմունքը կա, բայց կարծում եմ ավելի մեղմ էր իմ դեպքում։ Իսկ ինձ զգացողություններ կային այն պահին, երբ որ արդեն երկուսով մնացիք, այն պահին, երբ որ արդեն առուն ազգանունը հնչեց։ Զգացողությունները իրոք աննկարագրելի են, շատ ուրախ էի ու այդ պահին նաև մտածում էի, որ բոլորն էին արժանի կանգնելու իմ տեղում, որովհետև չկա իրոք տգեղ աղջիկ, բոլորը ունեն այն թաքնված գեղեցկությունը, որը պետք է բացահայտեն և նորովի ներկայացնեն, որպեսզի ավելի ընդգծվի և միգուցե հաջորդ անգամ կամ այլ հարթակներում լինեն հաղթող։ Ինչ չէ փոխել կամ արդյոք ինչ-որ բան փոխվել է ձեր մեջ մինչև այս թագը ունենալը և թագը ունենալուց հետո, թե նոր պիտի փոխվի։ Կարծում եմ, սա նոր մոտեցում է լինում, նոր ուժերով, ավելի մոտիվացիայով շարժվելու առաջ դեպի նպատակներ։ Այո, կարծում եմ, շատ հարցերում այն կօգնի և ավելի կընդգծի ունակությունները։ Նախընթաց փորձը հաշվի առնելով, ինչ է տալիս մասնակիցներին, հաղթողին առավել ևս։ Նախ մասնակիցները ընթացքում վարպետաց դասերից հետո արդեն բավականին մեծ փոփոխություն է տեղի ունենում աղջիկների մոտ։ Նախ աղջիկների ինքնագնահատականն է բարձրանում, շատ ավելի համարձակ են դառնում, սկսում են գնահատել իրենց, փոխվում են շատ ու հետաքրքիր է, բոլոր մրցույթներին է այդպես եղել, աշխատանք են փոխում աղջիկները, անգամ նոր առաջարկներ են ստանում բացարձակ այլ ոլորտներից ու հենց մրցույթի գաղափարն է, որ նրանց համար նոր ճանապարհ հարթել, ներկայացնել ու բավականին մեծ առաջարկներ են ստանում, իհարկե մրցույթից հետո ենք թույլ տալիս այդ ամենը, որպեսզի հավասարություն լինի մրցույթի ընթացքում։ Սահմանափակումներ կան։ Մինչև մրցույթը, մրցույթից հետո, ես չգիտեմ ամուսնանալ, չամուսնանալ, ինչքան ժամանակ ինչ անել։ Մրցույթի ընթացքում ուղղակի արգելվում է աղջիկներին գովազդային հարթակներում և այլն ներկայանալ, որպեսզի հնարավորինս հավասար մրցակցություն լինի։ Նախ պայմանագիր է կնքվում մասնակիցների հետ, շատ խիստ սահմանափակումներ կան, որպեսզի կարողանաս ավելի լավ կազմակերպված և հավասար հարթակ իրենց համար ստեղծել, որտեղ լինում են աղջիկներ փորձ ունեն, լինում են աղջիկներ մրցույթում, որ բացարձակ առաջին անգամ են այս ոլորտում ներկայանում ու շատ կարևոր է, որ այդ հարթակը հավասար լինի։ Մեկը չփորձի առավելություն ունենալ, մյուսը ոչ, որտեղ դրանից սկսում են կաշկանդվել, հա, աղջիկները ավելի դժվար է լինում մրցակցությունը, դրա համար կազմակերպիչները փորձում են ինչքան հնարավոր է աղջիկներին զերծ պահել այդ ինֆորմացիոն հարթակներից, աշխատանքային եւ այլն, որպեսզի ներգրաված լինեն ավելի շատ մրցույթում, որ լավ արդյունքի հասնեն։ Իհարկե շատ բարդ է ճանապարհը, որ իրենք են անցնում, շատ դժվար է, ամեն օր մարզումներ, խնամք, հա, եւ համատեղել ենք դժվարը եւ հաճելին։ Իրոք ունեցանք մեծ փորձ, ծանոթացանք մեր ուսուցիչների հետ, որոնք մեզ տվեցին առավելագույնը, որը կօգտագործենք հետագայում։ Լավ, այս հատվածում մենք խոսում ենք գեղեցկության մրցույթի մասին, տողատակերում իհարկե գեղեցկության, հիմա բուն գեղեցկության, ինչ ասել է գեղեցկություն, որն է ձեր բանաձևը, որն է գեղեցիկ և որը գեղեցիկ չէ։ Փոքր դադարից հետո կվերադառնանք Վարդաններանց։ Հիշեցնեմ, սա Ազատ Զրույցն է Ֆրենյուզի եթերում, ես զրուցում եմ Միս Երևան Մշակութային Հասարակական Կազմակերպության տնօրեն Արմինե Մուրադյանի և Միս Երևան 2023-ի Անի Պետրոսյանի հետ։ Մենք հասանք գեղեցկության ընդհանրապես, ինչ ասել է գեղեցկություն, որն է գեղեցիկ, դա ինչ-որ հաստատում ստատիկ չափանիշներով ամրագրված բան է, թե ճաշակի հետ է կապված, դա հաստատուն է, թե փոփոխական ժամանակի հետ,
այն ինչ երեք գեղեցիկ էր, այսօր ոչ այնքան, եթե մեղմ ասեմ։ Նախ մեր ընկերության համար գեղեցկության չափանիշները ոչ միայն արտաքին գեղեցկության մասին է։ Արտաքինի մասին խոսեցինք, որ որոշ փոփոխություններ կա։ Ներքին գեղեցկության նախ մասնակիցը, առավելևս հաղթող մասնակիցը պետք է ասելիք ունենա։ Հանրությանը մաքսիմում կատարյալ ներկայանալի, թե աշխատանքային առումով, թե ներկայանալի, այսպես ասեմ, օրինակ պետք է հանդիսանա մյուսների համար, հայուհու կերպարի, որը փորձում ենք այդ ընթացքում մաքսիմում ներդրում ունենալ այդ առումով, դրա համար ավելի խորքային ամրցույթի հաղթողի իմաստը եւ մեծ առաքելություն ունի իրականում, այսպես ասեմ, ցանկացած մրցույթի հաղթողից է կախված հաջորդ հետագա մրցույթների լավ կամ վատ լինելը։ Եթե ունենում ես լավ հաղթող, ուժեղագույնն է հաղթում ու ասելիք ունի, անելիք ունի, երկար ճանապարհ ունի անցնելու, եթե հաջողում է այդ ճանապարհը, հաջողում է ընկերությունը եւ հաջորդ մրցույթին այսպես է, որ պարտադիր իրենից ավելի ուժեղները պետք է լինեն, բայց ոչ իրենից թույլերը, մրցույթի գաղափարը դա է եւ տարեց տարի ունենալ ավելի ուժեղ մրցունակ աղջիկների խումբ, որպեսզի կարողանաս իրենցից ընտրել լավագույնին։ Կոնկրետ Անիի դեպքում հաջողել է մրցույթը եւ բավականին մեծ ճանապարհ ունենք Անիի հետ անցնելու, առավելևս Փարիզի գլխավոր մրցանակի հետ կապված 7-օրյա ուղևորություն է Միլան եւ Փարիզ, որը որ ոչ միայն հանգիստ է ուղևորություն է, այլ հենց աշխատանքային այցելինելու հետաքրքիր հանդիպում կլինի հայ համայնքի հետ երկու երկրներում, հետաքրքիր նկարահանումներ, նորաձևության տան այցելություններ կլինի, հանդիպումներ, այսինքն ինչու՞ չէ, գործնական, այո, գործնական հանդիպումներ կունենանք, հետաքրքիր, շատ հետաքրքիր այնտեղից ինֆորմացիա կունենանք եւ կներկայացնենք հանրությանը անելիքները։ Իհարկե դրանից կախված է մրցույթի հետագա անելիքները, որտեղ շատ կարևոր է, թե ով է հաղթում մրցույթում եւ արդյոք կազմակերպիչը կարողանա շարունակել աշխատել մրցույթի հաղթողի հետ, որտեղ ամբողջ գաղափարը հենց դրանում է, որ առաքելություն ունի հաղթողը անելու եւ կարողանա հաղթահարել դա։ Անին սրտատրով սպասում է ճանապարհորդությանը։ Կարելի ասել այո, որովհետեւ բացահայտելու ենք նորը, նոր շրջան է սկսվում եւ սա եւ ուրախություն է եւ մեծ պատասխանատվություն։ Պետք է անենք առավելագույնը, որպեսզի օգտակար լինենք, սա է մեր առաքելությունը։ Ես ձեր երկուսի խոսքում եմ, որ սացի զրույցի սկզբում Անի մոտ, բոլորը այս վերջի պատասխանի ընթացքում ձեր մոտ հայու կերպար։ Ինչ ասել է հայու կերպար, դա մի առանձնահատուկ կերպար է, ինչով է տարբերվում հայու կերպարը այլ ազգերի աղջիկների կանանց կերպարից, ինչն է ավել, ինչն է պակաս, ինչն է տարբեր։ Ամբողջ աշխարհում յուրաքանչյուր երկրի ներկայացուցիչ հաղթող իր առաքելությունը ունի, ներկայացնում է իր պետությունը, իր տեսակը կնոջ, երկրի, չգիտեմ, ազգության, կոնկրետ մեր դեպքում ամբողջ աշխարհում է հա այդ հայուհու կերպար ասվածը, որ բացարձակ տարբերվում են մեր աղջիկները եւ իր մեջ շատ մեծ գաղափար կա հայուհու։ Ինձ համար աշխարհի ամենագեղեցիկ աղջիկները հայուհիներն են ու ինձ համար մոր մայր լինելու ամենամեծ կերպարը իսկական իմ համար հայկինն է, իհարկե խտրականություն չի, բայց ինձ համար հայուհու, հայ աղջկա կերպարը դա ամենավեհ բաներից մեկն է։ Հասկանալի է, ինչ որ իսկ տարբերություններ… Տարբերություն շատ կա իհարկե, չգիտեմ, ամեն դեպքում բոլոր ազգերից տարբերվում է հայկինը, հայ աղջիկը, իր մայր լինելու մեծ գաղափարով առաքելությունը իր բացարձակ տարբերվում է ամբողջ աշխարհում հայկինը, հենց իր մայր, ի վերջո ինչ է սպասվում բոլոր աղջիկներին, ամենամեծ գաղափարը որն է, որ լավ մայր դառնան, լավ ընտանիքի կին լինեն եւ օրինակելի լինեն, որտեղ իրենք են հաջորդ ծերունդը դաստիարակողը, հաջորդ ծերունդի պատասխանատուն հենց իրենք են, եթե մենք այսօր չունենանք այդ լավ կորիզը, ապա մենք չենք ունենա ապագան ու չենք ունենա այն ապագան, որը մենք ենք ուզում ստեղծել, այդ իսկ պատճառով ամեն ինչ կախված է հենց հայուհու ճիշտ կերպարից, եթե ունենք լավ կերպար, լավ հայուհի, ապա հետագա սերունդը ապահոված է։ Անի համար հայուհու կերպարը որն է, ինչով է տարբերվում։
կփորձեմ նորից մասնագիտորեն մոտենալ։ Ունենք մշակույթ պարային, որը տրված է բոլոր ազգերին, և դա տարբերվում է բոլոր ազգերի մոտ, այսինքն դա գալիս է կենցաղից, պարերը վերցված են կենցաղից և արտացոլվում է դա շարժու ձևով, հա, այսպես ասած պարով, և շատ տարբեր են բոլոր ազգերում։ Այդպես էլ նույնը հայուհու կերպարը տարբերվում է կենցաղից, մեր բնակավայրից, ներկայացվում է հայուհու կերպարը ամենագեղեցիկ կերպով։ Կարծում եմ, ու դա պետք է պահել։ Լավ, գեղեցկություն և գրավչություն, սրանք նույն բանն են, թե տարբեր բաներ են։ Եվ նույն են և տարբեր են։ Ինձ համար գեղեցկությունը այլ է։ Օրինակ մրցույթում միշտ հենց ի սկզբանե աղջիկներին դա ասում ենք, որ կարող է շատ գեղեցիկ աղջիկ լինել արտաքնապես, բայց գրավչություն չունենալ, իսկ կարող է գեղեցիկ չլինել, բայց այնքան գրավչություն ունենալ, երկուսը մեկում պետք է լինի։ Այսինքն այդ գեղեցկություն, գրավչություն, դրանց բանաձևը, գաղտնիքները բացահայտված են, թե ոչ էլ պետք է մտածել այս մասին, բացահայտել հնարավոր չի։ Բացահայտված են, օրինակ մրցույթի եզրափակիչը հենց դրա համար է նախատեսված, պետք է մասնակիցները կարողանան երկուսը մեկում բեմում ներկայացնել, որպեսզի ժյուրի անդամները և հանդիսատեսը ընտրություն կարողանան կատարել, այսինքն եթե դու շատ գեղեցիկ աղջիկ ես, բայց շատ սառը կերպարով ես, ասելիք չունես, նույնիսկ հայացքով ասելիք չունես ու դատարկ ես, ոչինչ չունես փոխանցելու այդ էմոցիաները և այլն, այստեղ գեղեցկությունը բացարձակ երկրորդական, երրորդական դերում է։ Իսկ եթե ասելիք ունես և կարողան մեզ քեզ ճիշտ ներկայացնել, ապա թերի գեղեցկությունը անգամ ամենաֆանտաստիկն է, այսինքն այստեղ գեղեցիկից օգտվել և թերի լինել բացարձակ մրցույթում անելիք։ Անի համար գեղեցկություն, գրավչություն պետք է միախմբեն բոլորը, հատկապես նման հարթակում պետք է լինի և արտաքինը, և ներքինը, և այն գործունեությունը, որը ծավալելու են։ Ինչն է նպաստում գեղեցկությանը, գրավչությանը, և ինչն է խանգարում։ Հիմա շատ փոխվել է ամեն ինչ, շատ-շատ։ Լի վերադառնում ենք նրան, որ այն ինչ մի ժամանակ գեղեցիկ էր, գրավիչ, հիմա կարող է ոչ այնքան։ Շատ արագ է ամեն ինչ փոխվում ամբողջ աշխարհում։ Մեզ համար դեռ մրցույթում դեռ փորձում ենք պահպանել այդ ամեն ինչը, բայց շատ արագ է ամեն ինչ փոխվում, երբեմն գնահատում են գեղեցիկը բացարձակ այլ չափանիշներով, որը չես էլ հասցնում ընկալել ու փորձում ես ժամանակի հետ առաջ գնալ, բայց ցավոք սրտի մենք ունենք նաև մեր տեսանկյունը, մրցույթը ունի իր ֆորմատը ու իր ոճը, որը որ կփորձենք համենայն դեպս պահպանել ամեն դեպքում։ Այն որ ասում եք ասելիք, հասկանում եմ, որ դա ոչ միայն ուղիղ, այլև փոխաբերական իմաստով է, հա, ասելիք, այսինքն ես դրանից խեսնելով հարցրեցի, թե ինչն է նպաստում, ինչը հանգարում է գեղեցկությանը, գրավչությանը։ Ես չգիտեմ, այսպես շատ խստությունը, շատ լրջությունը, հումորի բացակայությունը, սեփական ինտելեկտը գերակնահատելը, քննադատողականությունը, ամեն ինչ վերահսկելու ցանկությունը, սրանք դրական թե բացասական կան։ Դրանք բոլորը բացասական են, հենց այ իմ ասած հայուհու կերպարի մասին էլ, հա, այդ հեզ լինելը, վեհ լինելը, այդ տարբերությունը հենց դրա մեջ է, ու կանացի լինել, այ կանացիությունն է ամենագլխավոր կետը, դա հենց կանացիությունն է, որ մաքսիմում, հա, երբ որ կինը փորձում է արդեն անցնել այդ սահմանը, հա, տղամարդու կնոջ մեջ այդ սահմանը հարաբերությունների, ապա այստեղ կորցնում է ինքը իր կանացիությունը, արդեն կարծում եմ, որ պետք է այդ սահմանը համենայն դեպս կնոջ և տղամարդու կամ կնոջ կերպարի այ հենց այդ հատման ժամանակավոր։ Մտածել եք այդ ուղղությամբ, թե ինչն է նպաստում, ինչն է խանգարում ավելի գեղեցիկ և ավելի գրավիչ լինել։ Ուղղակի պետք է գտնել և ընդգծել, ճիշտ շեշտադրել դրական կողմերը։ Մի այսպես բան ոչ օրիգինալ հարցա, յուրաքանչյուրը փորձում է գեղեցիկ լինել, գրավիչ լինել,
կանայք փորձում են գեղեցիկ գրավիչ լինել տղամարդկանց համար, թե նաև իրենց մրցակից կանանց նկատմամբ? Կարծում եմ ցանկացած կին, ցանկացած աղջիկ առաջինը ինքն իր համար է այդ ամեն ինչը անում, եթե նախ կարևորը շատ որ ինքդ քեզ դուր գաս, ինքդ քեզ գնահատես, նոր հետո մտածես դիմացինի մասին, իհարկե շատ կարևոր է նաև դիմացինի գնահատականը, բայց երբ որ դու ինքդ քեզ չես գնահատում, քեզ չես սիրում, չես ընդունում այնպեսին, որ դու կաս, հաստատ դիմացինի գնահատական արդեն երկրորդական է, դրա համար ամենակարևորը այդ ինքնագնահատականի մասին է նաև, մարդ պետք է ինքը իրեն ճիշտ գնահատի, ոչ առավել, ոչ թերի, նոր այդ դեպքում արդեն դիմացինի գնահատական իհարկե ավելի հաճելի է։ Անեն, ինչ կաս։ Այո, յուրաքանչյուրը առաջնային կրթվում է, զարգանում է և փորձում է ունենալ այն իդեալական տեսքը, որը իր նախասիրությամբ է, դա իր համար է, և հետո արդեն իրեն շրջապատող մարդկանց։ Անկախ նրանից այդ մարդիկ ովքեր են։ Այո։ Մենք այստեղ անընդհատ խոսում ենք գեղեցկության մասին, բայց չմոռանանք, որ մարտի 8-ը աղերսներ ունի կանանց իրավունքների հետ։ Իրավունքների մասով ինչ կասեք, մեր երկրում ապրում եք, աշխատում եք, իրավունքների մասով պաշտպանված են այդ իրավունքները։ Եվ պաշտպանված են, և ոչ, կարծում եմ շատ թերի վիճակ, թերի է այս ամեն ինչը, բայց ամեն դեպքում շատ բան է փոխվել այս ընթացքում ու կանայք ավելի փորձում են ինքնակրթվել, զարգանալ, համատեղել աշխատանքը, բիզնեսը, ընտանիքը, քաղաքականության մեջ ներգրավել, բայց ամենակարևոր գաղափարը պետք է երբեք չկորցնեն, հա, իրենց կին լինելու գաղափարը։ Ինձ համար ամենակարևորը, ինչքան ուզում ես աշխատանքի մեջ հաջողես, ինչքան ուզում ես, հա, կարիերա ունենաս, բայց պետք է մի պահ հասկանաս, որ ամենակարևոր առաքելությունը քեզ համար դա ընտանիքն է, երեխան է, սերունդ դաստիարակելն է ամենակարևորը։ Եթե դու շատ լավ կարիերա ես ստեղծում, առաջ ես գնում, լավ հաջողություններ ունես, եւ այն, բայց չունես լավ ընտանիք, չունես լավ դաստիարակված երեխա, ուրեմն չի ստացվել քո առաքելությունը, անիմաստ է, դա երկրորդական է։ Դրա համար ինձ համար հենց մրցույթում է այդպես գաղափարը, որ ամենակարևորը հենց այդ կերպարը ստեղծելն է, հիմք ունենալն է, մնացած արդեն դու ինքդ կարող ես ստեղծել ու երբեք դրանք մեկը մյուսից չվերադասել, այլ ինձ համար դա ամենակարևորն է, ընտանիք, սերունդ։ Անի։ Այո, միանշանակ համաձայն եմ և հնարավոր է կարող են բոլորը համատեղել և որպես քաղաքացի ծավալել իրենց գործունեությունները և լինել որպես ընտանիքի մայր, կին։ Շատ է խոսվում կանանց տղամարդկանց հավասարության մասին, իրավա հավասարության մասին, ինչպես եք նայում ես հարցին։ Կանայք տղամարդիկ հավասար են, հավասար պիտի լինեն ամբողջ աշխարհում կանանց իրավունքների և իրավահավասարության մասին է խոսվում, դրա անհրաժեշտության։ Կանանց իրավունքների մասին, իրավահավասարության մասին ինձ համար կարծում եմ առհասարակ հայ կանանց մասին, եթե խոսեմ, ամբողջ աշխարհում այլ բան է տեղ ունենում, այստեղ մեզ մոտ այլ է, ինձ համար հավասարություն որպես այդպիսին ամեն դեպքում հայ կինը տան գլխավորը դա տղամարդն է, նոր հետո կինն է, այսինքն ամեն դեպքում տղամարդիկ ավելի հավասար են։ Անի, դուք էլ ու ավարտենք։ Սա շատ նուրբ հարց է և այո, համաձայն եմ, որ մեր հայ իրականությունում պետք է լինի կինը իր դերում, տղամարդը իր դերում։ Պատահական չէ, որ եկեղեցում մեկին հարցնում են տերես, մյուսին հարցնում են հնազանդես։ Շնորհակալ եմ զրույցի համար, մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ և կանանց միջազգային օրվա առիթով և հաջող, շատ հաջող անցկացված մրցույթի Անին հաղթողի կոչման համար։ Ձեզ էլ հետագա հաջողություններ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սա Ազատ Զրույցներ Ֆրինյուզի եթերում, ես զրուցում էի Միս Հայաստան, Միս Երևան ներողություն մշակութային հասարակական կազմակերպության տնօրեն Արմինե Մուրադյանի և Միս Երևան 2023 Անի Պետրոսյանի հետ կհանդիպենք։